Բագրատը համտեսեց 5 կտոր տորտ։ Կայանեն համտեսեց 3 կտոր տորտ։ Եթե սկզբում կար 9 կտոր եւ բոլոր կտորները միևնույն չափի էին, ապա տորթի որ մասն է համտեսվել։ Նախ հարի փորձենք մեր տորթը պատկերել։ Ենթադրենք, այսպիսի տեսք է ունեցել մեր տորթը, եւ հիմա այն պետք է բաժանենք 9 հավասար մասի։ 9 հավասար մասի բաժանելու համար, արի նախ այն բաժանենք 3 մասի, սկզբում այն կբաժանենք 3 հավասար մասի, ահա մոտավորապես հավասար ստացվեցին, եւ այս 3 մասերից յուրաքանչյուրն էլ կրկին պետք է բաժանենք 3 մասի։ Կլինի, ահա, 1 մասել այստեղ եւ 3 մասել այս կտորի մեջ։ 1 եւ 2։ Ահա մոտավորապես այսպիսի տեսք ենք ունենալու։ Հիմա տեսնենք։ Բագրատը համտեսել է 5 կտոր տորտ։ Ուրեմն այս 9 կտորից 5-ը արի կապույտով ներկենք, որպեսզի հասկանանք, որ Բագրատը դրանք համտեսել է։ 1 2 3 4 եւ 5։ Իսկ Կայանեն համտեսել է 3 կտոր տորտ։ Արի դրանք էլ հիմա վարդագույնով ներկենք։ Վարդագույնով էլ կներկենք եւս 3 կտոր։ 1 2 եւ 3։ Պետք է պատասխանենք, թե տորթի որ մասն է համտեսվել։ Դե միասին համտեսվել է 1 2 3 4 5 6 7 եւ 8 կտոր։ Իսկ ընդհանուր ունենք 9 կտոր։ Ուրեմն համտեսվել է 8 կտորը 9-ից։ Մեր պատասխանը կլինի 8/9։ Արի լուծենք նմանատիպ 1 այլ խնդիր։ Հիմա լուծենք նմանատիպ 1 այլ խնդիր։ Իշխանը կերավ 2 կտոր պիցցա։ Օնիկը կերավ 3 կտոր պիցցա։ Եթե սկզբում կար 8 կտոր եւ բոլոր կտորները միևնույն չափի էին, ապա պիցցայի որ մասն է մնացել։ Կրկին արի փորձենք պատկերել պիցցան։ Ահա, ենթադրենք սա մեր պիցցան է եւ այն պետք է այս անգամ բաժանենք 8 հավասար մասի։ Ուրեմն նախ կբաժանենք 2 հատվածի, ահա, ունենք 2 հավասար մաս, ապա եւս 1 ուղիղ տանելով կբաժանենք 4-ը հավասար մասերի, եւ եւս 2 ուղիղով, եւս 2 ուղիղ տանելով կբաժանենք 8 հավասար կտորի։ Հիմա տեսնենք։ Գիտենք, որ իշխանը կերել է 2 կտոր պիցցա։ Ուրեմն այս 8 կտորից 2-ը 1 եւ 2։ 8 կտորից 2-ը կներկենք կարմիրով, ապա Օնիկը կերել է 3 կտոր պիցցա։ Ուրեմն եւս 3 կտոր 1 2 3 կներկենք կանաչով, որպեսզի հասկանանք, որ սրան կերել է Օնիկը։ Մնում է հասկանանք, թե պիցցայի որ մասն է մնացել։ Դե մնացել է 1 2 3 կտոր։ Ուրեմն մեր պատասխանը կլինի 3-ը հարաբերած ընդհանուր պիցայի կտորների քանակին, այսինքն հարաբերած 8-ի։ Մեր պատասխանն է լինելու 3/8։